Հակասություն կա աստվածաշնչյան արարչագործության պատմության և էվոլյուցիայի տեսության միջև։ Եկեք դիտարկենք աստվածաշնչի առաջին գիրքը։ Ծննդոցում ոչ միայն մեկ, այլ երկու պատմված կա արարչագործության մասին։ Թիվ մեկը հետևյալն է. Աստված ստեղծում է մի խումբ բաներ, հետո կենդանիներին, ապա մարդուն։ Վերջ։ Թիվ երկուսը այսպես է. Աստված ստեղծում է մի խումբ բաներ, հետո մարդուն, ապա բույսերը և դաշտի կենդանիները, և քանի որ պինգվինները, նապաստակները, մամոնտները իրականում չէին ամբողջացնի մարդուն, Աստված ստեղծում է մեկ այլ մարդկային էակ, կնոջը։ Վերջ։ Այստեղ ինչ որ բան ճիշտ չէ։ Հակասություն կա երկու այս պատմվածքների միջև։ Շատ լավ։ Եթե Աստվածաշունչը ուզում է դեպքերի ընթացքի մասին մեզ պատմել կենսաբանական տեսանկյունից, ապա խնդիր կունենանք։ Բայց ակնհայտորեն դա այն չէ, ինչ Աստվածաշունչն անում է։ Փոխարենը այն մեզ առաջարկում է արարչագործության մասին երկու աստվածաբանական մեկնություն։ Թիվ մեկը բացատրում է մարդու հարաբերությունը արարչության մյուս արարածների հետ, մարդը, այսպես ասած, արարչության թագն է։ Թիվ երկուսը բացատրում է, ինչ դիրք ունեն տղամարդն ու կինը միմյանց նկատմամբ, երկուսն էլ համահավասար արժեք ունեն և լրացնում են միմյանց սիրո միության մեջ։ Սա աստվածաշնչյան պատմվածքների հիմնական պատգամն է։ Ուշադրությունն այստեղ կենսաբանական կողմի վրա չէ։ Ահա թե ինչու քրիստոնյա եկեղեցին կենսաբանական տեսությունների հետ, ինչպիսին էվոլյուցիան է, հիմնականում խնդիրներ չի ունեցել։ Պիոս 7-րդ, Հովանես Պողոս 2-րդ և Բենեդիկտոս 16-րդ պապի հայտարարությունները դա են վկայում։ Սակայն այնպես չէ, կարծես եկեղեցին բան չունի ասելու մարդու ծագման մասին։ Նա հանդիսավոր կերպով ուսուցանում է, որ մարդը Աստծո ստեղծած յուրահատուկ արարածն է, և որ նա իր հոգեղեն հոգին ստանում է ուղակի Աստծուց։ Եվ սա աստիճանական տարբերություն չէ մյուս արարածներից, այլ որակական ցատկ, դարձնելով մարդուն արարած, ով ընդունակ է Աստծո հետ ընկերության։ Կյանքի նյութական տեսությունը, որ առաջ է մղվել որոշ կենսաբանների կողմից, մերժվում է։ Քանի դեռ այս ճշմարտությունը պաշտպանվում է, արարչությունը և էվոլյուցիան չեն հակասում իրար։ Ի վերջո ավատացյալները կարող են էվոլյուցիան դիտել որպես Աստծո շարունակական արարումը, և այս գործընթացը պետք է լինի ոչ պատահական և չուղորտված, նույնիսկ եթե այն ենթարկվում է բնական օրենքներին և ազդեցություններին։ Աստված սկզբնական պատճառն է, մյուս բոլոր պատճառները պետք է իրենց գոյությունը և հիմնական ուժը նրանից ստանան։ Ոչ միայն ամեն ինչը պարզապես գոյություն ունի Աստծո շնորհիվ, այլև ուղղորդվում է նրա կողմից դեպի իր վերջնանպատակը։ Սա է եկեղեցու դիրքորոշումը էվոլյուցիայի հարցի շուրջ։ Այն պաշտպանում է աստվածային հայտնության հայտնաբերված որոշ ճշմարտություններ, իսկ բնական օրենքների և գործընթացների հետազոտությունը թողնում է գիտությանը։ Գիտական այս ջանքերը շարունակում են հուզել նույնիսկ այսօր, քանի որ կարող են լինել որոշակի ընդհանուր տեսություններ, սակայն բազմաթիվ հարցերի պատասխանները դեռ չեն գտել։ Օրինակ, եկեք նայենք կենդանու բնազդային կյանքին։ Այն բազմաթիվ հարցեր է առաջ բերում էվոլյուցիան ղեկավարող ստույգ օրենքների վերաբերյալ։ Մեղուները, օրինակի համար, պարի միջոցով կարող են հաղորդել սննդի աղբյուրների վայրի և արատության մասին։ Շատ լավ, այն մի քիչ տարբեր է, բայց նրանց պարելը ճշմարիտ է։ Ինչպես կարող է հաղորդակցության նման բարդ ձևը զարգանալ միջատների մոտ։ Ավանդական օրինակները չեն կարող բոլոր հարցերին պատասխան տալ, ինչը չի նշանակում, որ գիտությունը վերջապես չի գտնի պատասխան։ Բայց վստահ, այնպես չէ, կարծես արդեն հասկացել ենք ամեն ինչ, այլ ընդհակառակը։ Ահա թե ինչու ճշմարտության հետաքրքիր փնտրտուքը պետք է շարունակվի, երբեմն սխալ ուղղելու համար բաց լինելու հետ միասին։